Թեև Կիպրոսի համալսարանի ուսանողները շատ լավ գիտեին, ում հետ են եկել հանդիպելու, նրանց ձեռքին էր Վիկիպեդիայից վերցված տեղեկությունը Սերժ Սարգսյանի մասին։ Այնուամենայնիվ Հայաստանի նախագահի կենսագրականը ևս մեկ անգամ հնչեց Կիպրոսի համալսարանում։ Ռեկտոր Խրիստոֆիդեսը հատուկ ընդգծում էր այն տարիները, երբ Սերժ Սարգսյանը լրիմ ինքնապաշտպանական կոմիտեի Հայաստանի ուժային կառույցների ղեկավար էր։ Այստեղ երիտասարդների միջավայրում Սերժ Սարգսյանը տրամադրված էր երկար ելույթի։ Հոստովանեց, որ ուսանողների հետ շփումն իր համար միշտ օգտակար է, դրական լիցքեր ու թարմ գաղափարներ է ստանում։ Հայաստանի բարեկամ երկրի երիտասարդության հետ հանդիպումներն առավել եմ կարևորում, քանի որ վաղը հենց դուք եք շարունակելու բազմադարյա ավանդույթներով ամրացած հայ-կիպրական եղբայրությունը։ Նախագահ Սարգսյանը խոսեց անկախ Հայաստանի 25-ամյա պատմության կարևոր դրվագների մասին ու շեշտեց. հիմա կարևոր մյուս փուլն է ձեռքբերումներն ամրապնդել տնտեսական հաջողություններով։ 21-րդ դարը Սերժ Սարգսյանն անվանում է տնտեսական դիվանագիտության ժամանակաշրջան։ Հայաստանը տնտեսությունը գրավիչ է դարձնելու Եվրամիության աջակցությամբ։ Նշաձողը հենց արևմտյան մոդելն է։ Զարգացման գլխավոր ուղղությունը մարդկային կապիտալն է, կիրթ երիտասարդը։ Այդ առումով աշխարհին ցույց տալու շատ բան ունենք։ Սա ճիշտ այն է, ինչը մենք հակադրում ենք հանածո ու վավելանիթի պաշարներով հպարտացող մեր որոշ արևաններին։ Կիպրոսի բարձրաստիճան պաշտոնյաները շեշտում են, աջակցում են ԵԱՀԿ Մինսկի խմբի ջանքերին, Սերժ Սարգսյանն էլ պնդում է, Հայաստանն էլ միշտ աջակցելու է Նիկոսիային, Կիպրոսյան հիմնախնդրում։ Կիպրոսի երիտասարդները նաև Հայաստանի նախագահից հիշեցում լսեցին։ Սեփական տարածաշրջանի խաղաղության համար յուրաքանչյուրն ունի անհատական պատասխանատվություն։ Հենց այդ գիտակցումն է Հայաստանի արտաքին քաղաքականության հիմքում։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական, Նիկոսիա, Կիպրոս։